Առաջա։ Իրավիճակը լրիվ հսկողության տակ է, այսօր մեր երկրապահ կամավորականները հազարից ավելի նաև մեր զինվորների կողմից իրենց փորձով իրենց ունեցությամբ և այդ ագրեսիայի հետ կապված դուք բոլորդ գիտեք, որ մենք սպասում ենք նաև միջազգային կառույցների գնահատականին և մենք ոչ ենք արել ոչ միայն Մինսկի խմբի համանախագաններին, այլ ամբողջ միջազգային հանրությանը, որ պետք է հավասարության նշանը հանվի և իրական գնահատական տրվի ապեկիչներին, ակրսներին։ Հակառակ դեպքում մեր բանակում արդյունակ է և պատրաստ է ցանկացած պատասխան տալու և ավելին քան պատասխան է և իրավիճակը հսկողությունից դուրս գալու դեպքում ես համոզված եմ, որ թշնամին կգրի անդառնալի կորուստներ։ Համենայն դեպս իրավիճակը հսկողության տակ է, այն ստահոր դրատվամիջոցները, որոնք որ լրատվությունները վրա հիմնական կողմում տարածում է, դրանք իրականությանը չեն համապատասխանում, այսօր դա հակառակ պատկերն է գնում և իրենց սոցիալական և տնտեսական իրավիճակի հանրության ուշադրությունը շեղելու համար, որովհետև բավականին ներքաղաքական հուշմունքներ ունի Շնամի երկիրը, և այս պատրվակը զինվորների արյան գնով նրանք ցանկանում են հանրության ուշադրությունը շեղել։ Եվ Միտիս հողը նրանք հարյուրավոր զինվորների արյան փոխելով, այդ մոլուսկով տարապելով, որպեսզի սեփական հարության ինչ-որ բան ներկայացնեն, ինձ թվում է, որ նրանց այդ ծրագիրը չի իրականացվում։ Համենայն դեպս պետք է համբերել հուսալ, և մենք մեր տղաները ոգևորված են, մենք այսօր վերադարձանք հոսպիտալից, առավոտյան բոլոր քաղաքականների հետ միասին մենք գնացել ենք այցելության, ինձ համար պարզապես ոգևորիչ է նրանց այդ հոգին, այդ ոգին, որոնք մեր հյուրաններն էին ցուցաբերում և պատրաստ էին օր առաջ կազդրվել և նորից մեկնել դիրքեր։